Մտածիր կեր պահպանիր, սա է 2013 թվականի շրջակա միջավարի համաշխարհային օրվա թեման։ Այս առիթով Էկոլուր մամուլի ակումբում տեղ ունեցավ մամուլի ասուլիս։ Բանախոսներ Կարնե Դանիելյանը և Լիլիկ Սիմոնյանը ներկայացրեցին առողջության և շրջակա միջավայրի վերաբերյալ հիմնական ռիսկերը։ Անտառների խնդիրը կենսաբազմազանության կորուստ։ Ըստ GIZ-ի վերջին տվյալների, անտարկտիկ անտառները ինքնավերականգնում է տեղի ունենում, և կարծես թե 11%-ը դարձյալ վերականգնվել է անտառացած տարածքների, բայց իհարկե որակն են կորցրել։ 1990 թվականից մինչև 2010 թվական ունեցել են անտառացած տարածքների 60-ից 70% կորուստ։ Հաշվի առնելով մինչ օրը շարունակվող ծառահատումները, 11%-ի վերականգնումը բավականին կասկածելի է թվում։ Մյուս կարևոր խնդիրը, որ բարձրացնես մասնագետը, ջրային ռեսուրսների ոչ ճիշտ և խելամիտ օգտագործումն է։ Մեզանում անապատացման ռիսկերը աճում են, որովհետև ահազանգեր կան, որ աղբյուրներն են չորանում արդեն Արարատյան դաշտավայրում և փաստորեն այստեղ վտանգվում է գյուղատնտեսությունը։ Կարինե Դանիելյանը անդրադարձավ նաև փոքր հեկերի կառուցման հետևանքով առաջացած խնդիրներին։ Նախ, այդտեղ էկոհամակարգն է չորանում, բնակչությունը զրկվում է ворոգման ջրից և կենսաբազմազանությունն ենք գետում կորցնում։ Ինչ վերաբերում է Սևանա լճին, ապա վերջին տարիների համեմատությամբ ուսումնասիրությունները գրանցել են դրական փոփոխություններ։ Այն տվյալները, որ մենք հատուկ ուսումնասիրություն երկու էքսպեդիցիա ակադեմիական ինստիտուտները միասին նախարարության համապատասխան կառույցները ՄԱԿ-ի ֆինանսավորմամբ իրականացրեցին, և դա ցույց տվեց, որ կենտրոնական մասերում հիմնական ցուցանիշները ջրի խիստ որակը լավացել։ Չնայած այստեղ մենք շատ լուրջ խնդիր ունենք, դա ձկնային պաշարների խնդիրն է։ Ինչպես պարզվեց, Սևանի հանձնաժողովը խնդրով զբաղվելու համար իրեն իրավասուչի համարում, իսկ Կարինե Դանիելյանը որսագողությունից խուսափելու համար անհրաժեշտ է համարում խստացնել վերահսկողությունը և լուծել մարզերի սոցիալ-տնտեսական խնդիրները։ Ամենալուրջ խնդիրներից, շատ ցավոտ խնդիրներից մեզ համար դա Երևանն է, Երևանի քաղաքաշինությունը, որը ուղղակի կարծես նպատակաուղված ոչնչացնում է Երևանի էկոլոգիան, Երևանի պատմամշակութային ժառանգությունը։ Հաշվի չեն առնվում նաև սելավների և հեղեղունների հետևանքով մասնագետների ահազանգած վտանգները։ Եվ որ գետարի վերջի հատվածը փակում էին, մենք ասում էինք, որ դուք եթե գետարի տեղը անցումն է բան եք անում, թունելներ եք անելու, ձեր թունելները ջրի տակ են մնալու։ Մեզ ասում էին, դե էկոլոգները զամբաղ-զամբաղ խոսում են։ Հիմա փաստորեն խնդրեմ, ամեն անձրևից հետո ինչքան թունել կա ջրի տակը, ջուրը իր տեղն ունի, նա ցածրադիր մասում պիտի հավաքվի, և դա բացի դրանից 40-ական թվականների վերջում, երբ այդ սելավը եկավ Երևան, ուղղակի սենց ողողեց ու բավականին վնասներ տվեց անցավ, ավանից վերև սարքեցին հատուկ գիդրոտեխնիկական կառույց, որ այդ սելավաջրերը ընդունի, հետո բերի քաղաք։ Էդ էլ ընդեղ շինարական աղբովը ծածկված, հիմա հատուկ հանձնաժողով են ստեղ ու տներ են սարքել, իսկ ոնց կարելի էր, ես չգիտեմ, այդքան մենք պայքարեցինք, այդ նկարները ունեմ, ոնց էինք կռվում, թե ախպեր չի կարելի, գետարը դեռ իրան ցույց կտա, տենց չի կարելի, դա մտցնել խողովակի վրա, վրան է ռեստորաններ շարեն։ Լիլիկ Սիմոնյանը վտանգավոր ռիսկերի շարքում նշեց թունաքիմիկատների ազդեցությունը։ Դեռևս խորհրդային միության տարիներին ու Բարաշենում թաղված մոտ 500 տոննա թունաքիմիկատները մինչ օրս չեն կորցրել իրենց վնասակար ազդեցությունները։ Փորձը ցույց է տվել, որ մինչև հիմա էլ նրանք քայքայված չեն։ Տարբեր կազմակերպությունների միջոցով մեզ հաջողվել է, որպեսզի հետազոտությունների արդյունքները հասցնենք կառավարության, և կառավարությունը որոշումներ է ընդունել թունաքիմիկատների գերեզմանոցի վերաբերյալ։ Մի որոշմամբ այնտեղ ամրացրեցին Ագրադա, ոնց էր, Պարիսպ չեր, փշալարերով ինչ-որ առանձնացրեցին այդ տարածքը, հետո քանդեցին այդ գերեզմանոցը, ամբողջ թույները թափել էին դուրս, և արտաքին միջավայրը ամբողջ աղտոտվել էր։
Իսկ ինչ առողջական խնդիրներ կարող են առաջանալ դրա հետևանքով։ Օրինակ, Ալավերդում կատարված մեր աշխատանքների հիման վրա մենք պարզեցինք, որ հիմնականում շնչական օրգանների վրա է ազդում, քանի որ այնտեղի ծուխը արտանետվող բավականին մեծ քանակներով պարունակում է բացի բոլոր այն խառնուրդներից, որը որ կան, այդ իրենց մշակված սիրը, ծծումբի, ծծմբային թթվի ինչ-որ հետևանքներն են ցույց տալի, և մարդկանց մոտ հիմնականում շնչական օրգանների հիվանդությունները բավականին շատ էին արտահայտված։ Հաշվի չեն առնվում նաև ծանր մետաղների օգտագործման թույլատրելի չափաբաժինները։ Ըստ անցյալ տարվա տվյալների, ծանր մետաղների պարունակությունը աղթալակետում 900 անգամ գերազանցում էր թույլատրելի սահմանը, այսօր 80-90 անգամ։ Մեր առաջարկն է մորատորիում հայտարարել նոր ուրեմն հանքավայրերի վրա, ну հատկապես խոսքը գնում է մետաղ պարունակող հանքավայրերի մասին, եւ փորձել միջազգային փորձը դա ցույլ է տալիս, դա մի քիչ ավելի դժվար է, միգուցե մի քիչ ավելի թանկ է, բայց փոչամբարները կարելի է օգտագործել որպես տեխնոգեն, ուրեմն հանքավայրեր։ Այս անելով նշված բոլոր վտանգները կարելի է միայն պատկերացնել, թե որքան անառողջ եւ աղտոտված միջավայրում են ապրում։